Ոչ չի սիրելի այնակիցներ։ Այսօր ես ընթերցելու եմ մի մարդու ուղերձ, ով բանտարկված, ավելի ազատ է, ավելի անկաշկանդ, քան կառավարության շենքում նստած մանկլավիկները։ Արմեն Աշոտյանի ուղերձը։ Հայրենակիցներ, Արցախյան շարժումը սկիզբ դրեց երկու հայկական պետությունների, որոնք երկուսն էլ այս պահին օկուպացված են։ Արցախը օկուպացրել են Ադրբեջանի զինված ուժերը, իսկ Հայաստանը Ալիևի կամակատար քաղաքական ուժը։ Փաշինյանական ռեժիմը սեփական իշխանությունը պահպանելու համար հանձնում է ոչ միայն հայկական տարածքներ, գյուղեր ու բարձունքներ, այլև ձեռնամուխ է եղել մի գարշելի քարոշչական արշավի, որի նպատակն է Ալիևին հանձնել նաև մեր հոգիները։ Նիկոլը և նրա բաշի բոզուկները ջանք չեն խնայում մեզ հիմա համոզելու, որ մեր ազգային իղձերը սխալ էին, որ Շուշին ազատագրելը սխալ էր, որ սեփական հայրենիքին տեր կանգնելը սխալ է, որ թուրքերին ցեղասպանության մեջ մեղադրելը սխալ է, որ սխալ էին Վազգենը և դուշմանը, Մոնթեն և Կյաժը, սխալ էին Դադիվանքը, Գանձասարն ու Ամարասը, սխալ է մեր հավատքը, մեր պետությունը և մեր մշակույթը, մի խոսքով հայ լինելը սխալ է։ Տգետ հիմնավորումներով, բայց խորամանկ մտադրություններով Փաշինյանը, հակադրելով պետությունը հայրենիքին, փորձում է հիմնահատակ հայրենազրկել մեզ։ Ուզում է, որ մենք կորցնենք մեր հայրենիքը նախ և առաջ մեր հոգում, մեր սրտում, մեր մտքում, որովհետև կորցված հայրենիքը ձեռք բերել դեռ կարող ես, իսկ կորցված հայրենիքը երբեք։ Հիշեցնենք նրան, որ պետությունը ընդամենը հայրենիքի գոյության ապահովման ձև է, նրա կենսունակությունը ապահովելու միջոց։ Հիշեցնենք նրան, որ հայրենիքը մարմին է, իսկ պետությունը այն ծածկող մաշկը։ Հիշեցնենք նրան, որ եթե պետությունը քո հայրենիքի վահանը չէ, ապա ում է պետք այդպիսի պետություն։ Այդպիսի Հայաստանի Հանրապետությունը այլևս քոնը չէ, մերը չէ, հայրինը չէ։ Իրականում Նիկոլը պետությունն էլ չի սիրում, նա պարզապես իշխանություն է սիրում, անհագուրց, ագահ և մոլերանդորեն։ Ոնց կարող է պետություն սիրել մեկը, ով մեզ դարձրել է գեոպոլիտիկ բոմժ, ով թքած ունի այդ պետության օրենքների վրա, ու մորոք մեր պետությունը գահավիժել է թուլության և անճարության հատակին, ով թշնամու թերադրանքով պատրաստ է փոխել այդ պետության սահմանադրությունը, օրենքը, զինանշանը։ Այո, նա սիրում է պետությունը, մարդու արյունը ծծող մակաբույծների սիրով։ Ես մարդ եմ, ես հայ եմ, ես քաղաքացի եմ։ Սա իրականում արժանապատիվ կյանքի բանաձևը, որից ոչ մեկ չի կարող ջնջել մեր հայտ լինելու փաստը։ Փաշինյանին պիտի պարտավորության մատնել հայ ժողովրդի դեմ մղվող իր մենթալ պատերազմում։ Սակայն մենք այլևս չասենք, Նիկոլը պիտի հեռանա, որովհետև նա հոժարակամ չի հեռանա, և մենք պիտի պարտադրենք նրան մեր կամքը։ Չասենք, Նիկոլը պիտի հեռացվի, որովհետև չի հասկացում, թե ով պիտի դա անի։ Չասենք նաև ժողովուրդը պիտի հեռացնի Նիկոլին, որովհետև յուրաքանչյուրս այդ ժողովրդի մի մասն ենք, և նրա մեջքի հետևում պահկվելու իրավունք չունենք։ Ուստի եկեք, ամեն մեկս իր տեղում ասի. ես պիտի հեռացնեմ Նիկոլին, ես պահանջում եմ Նիկոլի հրաժարականը. Արցախը ես եմ, Հայաստանը ես եմ, հայը ես եմ, Նիկոլի հրաժարականը, պահանջողը ես եմ.